Որ եկել եք, ընդունել եք մեր մամուլի ճեպազրույցի հրավերը, թույլ տվեք եւս մեկ անգամ ներկայացնել, թե ինչ առիթով ենք ձեզ հրավիրել այս ճեպազրույցին։ Ինչպես արդեն ասել ենք, Հայաստանը ժամանել Եվրոպական խորհրդարանի անվտանգության եւ պաշտպանության հարցերով ենթահանձնաժողովի պատվիրակությունը եւ պատվիրակության նախագահ Նատալի Լուազոյի գլխավորությամբ։ Ես հիմա խոսքը կփոխանցեմ Տիկին Լուազոյին, ով կանի սկզբում մամուլի համար հայտարարությունը, դրան կհետևի արդեն հարց ու պատասխանը եւ կավարտենք արդեն ժամը 19:30։ Շնորհակալություն, Madame Loiseau, the floor is yours. Thank you very much and good evening to all of you. Շնորհակալություն բոլորին, բարի երեկո։ My name is Nathalie Loiseau and I'm the chair of the subcommittee on security and defense of the European Parliament. Ես Նատալի Լուազոն եմ, Եվրոպական խորհրդարանի պաշտպանության անվտանգության հարցերի ենթահանձնաժողովի նախագահ։ I came here with a delegation. We are 6 members of the European Parliament from different nationalities and different political groups. Տարբեր երկրներ եւ քաղաքական եւ բնակի տարբեր մասեր ներկայացնող 6 հոգեանոց խորհրդանի անդամների պատվիրակություն եմ հետս վերել։ We came to express our support for Armenia. Եկել ենք Հայաստանին մեր օժանդակությունը հայտնելու։ First, our support as regards the democratic process in Armenia, the reforms and all the positive changes that we have witnessed for several years. Նախ եւ առաջ մեր օժանդակությունը Հայաստանում ժողովրդարական գործընթացներին եւ բարեփոխումներին, բոլոր այն դրական փոփոխություններին, որոնց ականատես ենք եղել այս տարիների ընթացքում։ Our support for the peace efforts made by Armenia, which is fully committed to achieve a sustainable peace with its neighbor Azerbaijan. Ինչպես նաև Հայաստանի ձեռնարկած խաղաղությանը միտված ջանքերին, որը լրիվ նվիրված է իր հարևան Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատելու գաղափարին։ We wanted to assess the situation by ourselves. Մենք ցանկանում ենք ինքներս հավաստիանալ եւ գնահատել իրավիճակը։ And to see how the EU mission in Armenia is performing now that it's been here for approximately 4 months. Եվ նաև տեսնել, թե ինչպես է աշխատում Եվրամիության քաղաքացիական առաքելությունը, որը արդեն 4 ամիս է ինչ աշխատում է սահման երկայնքով։ Yesterday we had official meetings in Yerevan. Երեկ Երևանում պաշտոնյաների հետ հանդիպումներ ունեցանք։ We met with the Prime Minister, այդ թվում վարչապետի, with the Deputy Foreign Minister, արտգործնախարարի տեղակալի, the Deputy Defense Minister, պաշտպանության նախարարի տեղակալի, the Speaker of the Parliament, խորհրդարանի նախագահի, and the responsible for the National Security Council. Եվ ազգային անվտանգության խորհրդի պատասխանատու անձի հետ։ Today we went to Goris. Այսօր ճամփորդեցինք Գորիս։ We met with the governor of Sյունիք and with the mayor of Goris. Հանդիպեցինք Սյունիքի մարզպետի եւ Գորիսի քաղաքապետի հետ։ We visited people impacted by the war in Nagorno-Karabakh and the blockade of the Lachin corridor. Խոսեցինք, զրուցեցինք այն անձանց, ովքեր ազդակիրներն են Լեռնային Ղարաբաղի պատերազմի եւ Լաչինի միջանցքի արգելափակման։ We saw them thanks to the NGO People in Need, which is helping them. Մենք նրանց տեսանք շնորհիվ մի հասարակական կազմակերպության, որը կոչվում է Կարիքավոր անձինք, and which is supported by the European Union. Եվ օժանդակություն է ստանում Եվրոպական միության կողմից։ And we went near to the entry of the Lachin corridor. Նաև մոտեցանք Լաչինի միջանցքի մուտքին, to see with our own eyes the complete and illegal blockade of the Lachin corridor exercised by Azerbaijan. Սեփական աչքերով տեսնելու ամբողջական եւ ապօրինի արգելափակումը Լաչինի միջանցքի Ադրբեջանի կողմից իշխանությունների։ We heard of an increased number of military incidents
targeting the sovereign territory of Armenia. Լսեցինք հաջող քանակի մասին զինված միջադեպերի, որոնք ներխուժում են Հայաստանի ինքնիշխան տարածքը։ We heard about the incident in Herat targeting civilians. Երասխի միջադեպի մասին տեղեկացանք, որը այդտեղ թիրախավորվել էին քաղաքացիական անձինք։ We heard about the incident at the entrance of the Lachin corridor with an attempt to raise an Azeri flag on the other side of the bridge. Մենք նաև տեղեկացանք միջադեպի մասին Լաչինի Միջանցքի մուտքի մոտ, որտեղ ադրբեջանցիների կողմից կամուրջի այս կողմի վրա ադրբեջանական դրոշ բարձրացնելու փորձեր կատարվել։ And I would like to express a strong message. Ես կուզեի կուր ուղերձ հղել։ As much as Armenia is fully committed to peace, Թեև եւ որքանով որ Հայաստանը ամբողջապես նվիրված է խաղաղությանը, Azerbaijan has to show evidence that it is committed to peace as well. Ադրբեջանը պարտավոր է ապացույցներ ներկայացնել առայն, որ ինքն էլ է նվիրված խաղաղությանը։ The European Union is doing its best efforts to facilitate contacts between leaders of Azerbaijan and Armenia. Եվրոպական միությունն իր լավագույն ջանքերն է ներդնում, որպեսզի դյուրացնի կոնտակտները Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարության միջև։ The last contact took place in Chisinau in Moldova in the presence of the President of the European Council, the French President and the German Chancellor. Վերջին այդ օրինակ շփումը տեղի ունեցավ Կիշինևում Եվրոպական նախագահի, Ֆրանսիայի նախագահի եւ Գերմանիայի կանցլերի մասնակցությամբ։ And more contacts are scheduled. Նախատեսված են եւ արդեն ժամկետները սահմանված են լրացուցիչ այդ օրինակ շփումների։ We do our best efforts to make sure that the tension gets lower. Մենք մեր լավագույն ջանքերն ենք ներդնում, որպեսզի լարվածությունը նվազի։ And the presence of the EU mission in Armenia should also help lower the tensions. Հայաստանում Եվրոպական միության առաքելության ներկայությունը պետք է նաև նպաստի այդ օրինակ լարվածության նվազեցմանը։ But as you know, you need only one country to start a war. Ինչպես գիտեք, պատերազմ սկսելու համար ընդամենը մի երկիր է պետք։ You need the goodwill of two countries to stop it. Բայց այն դադարեցնելու համար հարկ է երկու երկրների բարի կամքի դրսևորում։ And it's real time that a sustainable peace is achieved. Արդեն ժամանակը հասել է, որպեսզի կայուն խաղաղություն հաստատվի, նվաճվի։ And I can only reiterate the position of the European Parliament. Եվ ես ուզում եմ վերահաստատել Եվրոպական խորհրդարանի դիրքորոշումը։ The blockade of the Lachin corridor is illegal and has to stop. Լաչինի միջանցքի արգելափակումը ապօրինի եւ պետք է դադարեցվի։ The rights and the well-being of Armenian people of Nagorno-Karabakh have to be protected. Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները եւ բարեկեցությունը պետք է պաշտպանության արժանանան։ The sovereignty and the integrity of Armenia has to be respected. Եվ Հայաստանի ինքնիշխանությունն ամբողջականությունը հարկ է հարգանքի արժանանան։ And of course, I will go back to Brussels with this message and testifying of what we have seen and heard here in Armenia. Եվ անշուշտ ես այս ուղերձը հետս կտանեմ Բրյուսել եւ վկայություն կտամ առայն թե ինչ ենք տեսել եւ լսել Հայաստանում գտնվելիս։ One last thing that I wanted to say before answering your questions, as the blockade of the Lachin corridor is illegal. Վերջին մի բան որ կուզեի ասել նախքան հարցու պատասխանը այն է որ քանի որ Լաչինի միջանցքի արգելափակումը ապօրինի է ըստ էության I have a message for the European ambassadors in Baku. Ես նաև ուղերձ եմ հղում Բաքվում հավատարգրմված եվրոպական դեսպաններին In case they would be invited by authorities of Azerbaijan to visit the illegal checkpoint. Եթե Ադրբեջանը նրանց հրավիրի այցելել ապօրինի տեղակայված անցակետը, they should refrain from going. Նրանք պետք է ձեռն պահ մնան հրավերն ընդունելուց. And be consistent with the decision of the International Court of Justice. Հետևական մնալով արտադրության միջազգային դատարանի վճռի պայմաններին.
Now I stand ready to answer your questions. Հարցերը համեցեք։ Thanks, Madam Loiseau. Շնորհակալություն Տիկին Լուազո։ Thank you. Իսկ հիմա հարց ու պատասխանին անցնենք, այստեղ արդեն ինձ ասել են, մենք հերթականությամբ կսկսենք, միայն խնդրում եմ, հարցը տալուց առաջ ներկայանում եք, թե որ լրատվամիջոցն է, եւ հետո արդեն հարցը տալիս։ Յուրաքանչյուրին մեկ հարցի հնարավորություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Շողիկ Գալստյան, Ֆակտոր եմ։ Տիկին Լուազո, դուք 2 օր է արդեն Հայաստանում եք, Երևանում հանդիպումներ եք անցկացրել Հայաստանի վարչապետի հետ, արտգործնախարարությունում եք հանդիպումներ ունեցել, հայկական կողմը Լաչինի միջանցքի շրջափակումից հետո բազմիցս ամենաբարձր մակարդակով բարձրաձայնել է Լաչինի միջանցք եւ նաեւ Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք խումբ առաքելություն գործողելու մասին ձեր այցի շրջանակում այդ հարցը Հայաստանի վարչապետի հետ քննարկվել է թե ոչ եւ դուք տեսնում եք նման հնարավորություն այս պահին եւ մի փոքրիկ հարց էլ կապված Ֆրանսիա Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի այցի հետ այնտեղ Հայաստանի պաշտպանության նախարարը հանդիպումներ է անցկացնում դուք առհասարակ ինչ կասեք Հայաստան-Ֆրանսիա ռազմական համագործակցության մասին կա այս պահին Հայաստանին ռազմական աջակցություն օգնություն ցուցաբերելու հնարավորություն հաշվի առնելով նաև այն հանգամանքը որ Հայաստանը հանդիսանում է հապ անդամ շնորհակալություն As regard the situation in the Lachin corridor, first we have a decision of the International Court of Justice which has to be respected. Լաչինի միջանցքի իրավիճակի վերաբերյալ նախ եւ առաջ ասեմ որ գոյություն ունի արտադրության միջազգային դատարանի վճիռը, որը պետք է պատշաճ կատարվի. Second, the European Parliament fully supports the idea of a fact-finding mission. Երկրորդը Եվրոպական խորհրդարանը լրիվ սատարում է փաստահավաք առաքելության գաղափարին. And the European Parliament also considers that to make sure that the rights of Armenian people living in Nagorno-Karabakh are fully protected, an international presence would be welcome. Եվրոպական խորհրդարանը ողջունում է առհասարակ միջազգային ներկայության գաղափարը լիաթոք պաշտպանելու համար Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության իրավունքները շահել. We are also in favor of a resolution in the Security Council of the United Nations. Մենք նաև միանգամայն կողմ ենք, որպեսզի Միացյալ Ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի բանաձև ընդունել. And I think it would be good if European members of the Security Council could prepare it, the sooner the better. Եվ ինչքան շուտ այնքան լավ կլինի, եթե եվրոպական անդամները ՄԱԿ-ի նախապատրաստեն այդ օրինակ բանաձևի նախագիծը. I also want to express my surprise. Ես նաև ուզում եմ իմ զարմանքը հայտնել առ այն, because traveling to Goris and then near to the Lachin corridor, we crossed many Russian peacekeepers. Գորիսի ճանապարհին եւ նաեւ ուղևորվելով դեպի Լաչինի միջանցքի մուտքը մենք ճանապարհին հանդիպեցինք բազմաթիվ ռուս խաղապահների. According to the ceasefire agreement of November 2020, ըստ 20 թվականի նոյեմբերի հրադադարի համաձայնության, their role is to ensure the protection of civilian population of Nagorno-Karabakh. Նրանց դերը ներառնում է Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակչության պաշտպանություն and the freedom of movement of people and goods. Ինչպես նաև ապահովել անձանց եւ ապրանքների ազատ տեղաշարժը. The least I can say is that we saw nothing of this sort at the entrance of the Lachin corridor. Առնվազն կարող եմ ասել, որ Լաչինի միջանցքի մուտքի մոտ մենք որևէ նման բանի ականատես չեղանք. So I can only wonder why they are not implementing their mission. Ուստի միայն կարող եմ իմ տարակուսանքը հայտնել առայն, թե ինչու նրանք այդ որոշումը չեն իրականացնում. As regards the visit of the Armenian defense minister to my home country, France, Ինչ վերաբերում է իմ հայրենիք Ֆրանսիա դեպաշտպանության նախարարի այցին,
I was not present as I was in Armenia. And I'm not a spokesperson of the French government. But you know the importance and the strength of French-Armenian bilateral relations. You know that no other European country is more committed than France to support Armenia. And I would only suggest to other European countries to do the same. And you also know that last Sunday the French president decided to honor two Armenian French freedom fighter Misak and Meline Manouchian. And this decision enjoys very strong support in French public opinion. And I think it symbolizes well the importance of the personal links between the Armenian people and the French people. Երկրորդ հարցը խնդրեմ ներկայացեք։ 5-րդ հալի միացրած է։ 5-րդ հալի Կարինե Մանգասարյան, Տիկին Լուազո, դուք նույնպես ձեր խոսքում նշեցիք, հիշատակեցիք Հաագայի միջազգային դատարանի որոշումը Լաչինի միջանցքը անհապաղ բացելու որոշման մասին, նաև Եվրամիության հայտարարության մասին, կոչերի, որ Բաքուն պետք է անհապաղ բացի, սակայն արդեն 6 ամիս է շարունակում են շրջափակել Արցախը։ Ինչ է կարծում, արդյոք Բաքվի նկատմամբ պատժամիջոցների չպետք է դիմի արևմուտքը այդ կոչերից հատ, որպեսզի Ադրբեջանը գնա, այսինքն հարգի այդ դատարանի որոշումները եւ ապաշրջափակի Արցախը, բացի Լաչինի միջանցքը։ Եվ երկրորդ հարցը, ինչպես է գնահատում Եվրամիության դիտորդների աշխատանքը այստեղ Հայաստանում, երբ դիտորդները գալիս էին, իշխանությունը ասում էր, որ նրանք փորձելու են զսպել Ադրբեջանին, մոնիտորինգ անել, որպեսզի չկրակեն, բայց հատկապես վերջին շրջանում, ինչպես գիտենք, Երասխում, Սյունիքում անընդհատ կրակոցներ են, ինչպես է գնահատում Եվրամիության դիտորդների աշխատանքը Հայաստանում։ Շնորհակալություն։ Madam Loazo, as you said yourself in your speech, the decision of the Hague court needs to be respected or complied with, and the Lachin corridor needs to be opened immediately. The EU has made a similar appeal to the engaged party, but the Nagorno-Karabakh blockade has been going on for 6+ months. And don't you think it's time for the West to consider sanctioning Baku to get Azerbaijan to comply with decision of the ICC and to de-block the corridor? And a second question, how do you evaluate the performance of the EU mission? Because when the mission was coming, the Armenian government said they would stop the shooting and they would help to contain the other side. But as we see recently with Yeras as well as other parts of the border, there has been shooting on the territory of Armenia. In that context, how do you evaluate the performance of the EU observation mission? On the first point, I'm going back to what I said before. After the ceasefire of November 2020, it was the clear responsibility of Russia to make sure that the free movement of people and goods was respected in the Lachin corridor. 2020 դեհտարից հետո հստակ էր, որ Ռուսաստանն էր պատասխանատու Լաչինի միջանցքի երկայնքով մարդկանց եւ բեռների ապրանքների ազատ տեղաշարժը ապահովելու համար. And I still wonder why Russia, a permanent member of the Security Council and a member of CSTO, is not implementing its mission. Ես շարունակում եմ զարմանալ, տարակուսել, թե ինչու մինչ օրս իր առաքելությունը չի կատարում Ռուսաստանը, որը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի
մշտական անդամ է եւ հապկի անդամ։ Or maybe Russia could trigger sanctions towards Baku as well. Կամ միգուցե Ռուսաստանը նույնպես կարող էր պատժամիջոցներ նախաձեռնելու պատժամիջոցներ նախաձեռնել Բաքվի նկատմամբ։ This is obviously not what it's taking place. Ակնհայտ է որ նման բան սակայն տեղի չի ունենում։ We are also wondering the quantity of gas exported by Azerbaijan, which has become bigger than the production of gas by Azerbaijan. Մեզ նաև զարմացնում է Ադրբեջանի կողմից գազի արտահանումը, քանի որ այդ արտահանվող գազի ծավալը հիմա արդեն գերազանցում է Ադրբեջանի կողմից գազի արտադրության ծավալը։ So if Russia has decided to side with Azerbaijan, եթե այսինքն Ռուսաստանը որոշել է Ադրբեջանի հետ պայմանավորվել, Ադրբեջանի կողմը լինել, it would be time for Russia to say it publicly. Ապա ժամանակն է, որպեսզի Ռուսաստանը այդ մասին ասի հրապարակավ։ When we were near to the Lachin corridor, we didn't see even one Russian truck entering Nagorno-Karabakh. Երբ մենք Լաչինի միջանցքի մոտակայքում էինք, մենք Լեռնային Ղարաբաղ մուտք գործող ռուսական անգամ մեկ բեռնատար չտեսանք։ The situation is getting even worse. Not even ICRC, not even Russian trucks are able to enter. Իրավիճակը գնալով վատթարանում է ոչ նաև ԿԽՄԿ-ն եւ ոչ ռուսական բեռնատարները այլևս չեն կարողանում մուտք գործել։ And now no one can pretend that it's because of eco-activists. We see in plain sight the presence of Azeri soldiers at the checkpoint. Հիմա էլ ոչ ոք չի կարող ծեվացնել, թե դա էկո-ակտիվիստների պատճառով է, քանի որ մենք ակնհայտ տեսնում ենք ադրբեջանցիների անցակետի տեղադրվածությունը։ As regards sanctions, the European Parliament already voted in favor of targeted sanctions towards individuals in Azerbaijan who don't respect their commitments or don't facilitate the peace process. Ինչ վերաբերում է պատժամիջոցներին, Եվրոպական խորհրդարանն արդեն իսկ որոշմամբ հաստատել է հասցեական պատժամիջոցներ որոշ ադրբեջանցիների նկատմամբ, ովքեր չեն կատարում իրենց պարտավորությունները կամ չեն հարգում նախատեսված միջոցները։ But our parliament doesn't have power to decide on sanctions. We can only say what we think, but the decision is not in our hands. Պատժամիջոցների հարցով որոշումը կայացնելու լիազորությունը սակայն խորհրդարանին չի պատկանում, խորհրդարանը կարող է ասել թե ինչ է մտածում, բայց որոշումը կայացնողը խորհրդարանը չէ։ As regard the EU mission in Armenia, every single Armenian interlocutor praised the mission for its presence. Ինչ վերաբերում է Հայաստանում Եվրամիության առաքելությանը, հայաստանցի մեր յուրաքանչյուր զրուցակից անխտիր բարձր գնահատեց, դրվատեց Եվրամիության առաքելությունը վերջինիս ներկայության համար։ It's the first time that the EU has a mission in Armenia. Հայաստանում առաջին անգամ է Եվրամիության առաքելություն տեղակայված։ And we were also ready to send it on the other side, on the Azerbaijani side. Դեռ մենք պատրաստ ենք նաև մյուս կողմ, ադրբեջանական կողմ նույնպես ուղարկել առաքելություն։ So far, Azerbaijan has not accepted. Ինչպես բա Ադրբեջանը չի ընդունել այդ առաջարկը։ As far as I understand, and it is my personal understanding, Կանես ամասկանում եթե իմ անձնական ընկալումն է, իմ անձնական տպավորությունն է։ military incidents which were documented come only from one side. Ռազմական միջադեպերը, որոնք արձանագրվել փաստաթղթավորվել են, տեղի են ունենում միայն մեկ կողմից։ There has been no evidence from supporting the accusation from Azerbaijan of military incidents created by Armenia. Չկան որևէ ապացուցողական տվյալներ, որոնք կհաստատեին Ադրբեջանի հնչեցրած մեղադրանքներն առայն, թե Հայաստանի կողմից են ռազմական միջադեպներ նախաձեռնվում կամ տեղի ունենում։ And it's no surprise because Armenia wants peace. Եվ դա զարմանալի չէ, քանի որ Հայաստանը ցանկանում է խաղաղություն։ The EU mission to Armenia reports to the member states, and I think it's important that member states of the European Union get full information of the situation on the ground. Հայաստանում Եվրամիության առաքելությունը հաշվետու է Եվրամիության անդամ պետություններին եւ ըստ իս կարեւոր է որ Եվրամիության անդամ պետությունները լիարժեք տեղեկություններ ստանան տեղում տիրող իրավիճակի մասին։ The mission has been present only for 4 months. Առաքելությունը ընդամենը 4 ամիս է ինչ այստեղ է։ It's not yet fully equipped and it's not yet fully staffed. Դեռ լիովին ապահովված չէ տեխնիկական միջոցներով կամ կադրային միջոցներով։ But they are doing a lot of patrols
Բայց իրենք շատ են բարեկային ծառայություն, բարեկություն իրականացնում։ They have good relations with the Armenian authorities on the ground. Տեղում հայաստանյան իշխանությունների հետ իրենք լավ հարաբերություններ ունեն։ And their presence is appreciated by the population. Եվ բնակչությունն էլ է բարձր եւ դրական գնահատում նրանց ներկայությունը։ But make no mistake, it's a civilian mission. Բայց խնդրում եմ շփոթել դա քաղաքացիական առաքելություն է։ Their role is to monitor the situation. Նրանց դերակատարումն է մշտադիտարկել իրավիճակը։ They cannot deter incidents from happening. Իրենք չեն կարող կանխել միջադեպերը։ But the party responsible for the incidents has to know that these incidents are monitored. Բայց միջադեպերի համար պատասխանատու կողմը պիտի իմանա, որ այդ միջադեպերը մշտադիտարկման ներքո են։ Ես ներողություն պետք է խնդրեմ, առաջինը խոսափողի համար եւ երկրորդը մեր ժամանակը սպառվել է, ցավոք մենք արդեն 7:30. Apologize for the microphones and for the time. Unfortunately, our time is up. It is now 7:30. Ճիշտ է, մենք ունենք մեկ հարց, բայց մեր ժամանակը սպառվել է եւ Տիկին Լուազոյի օրակարգը ցավոք շատ հագեցած է։ While we have one question, but the time is up, and Madame Loazo's agenda is very busy. You came 10 minutes late. You need to compensate us 10 minutes overtime. I was on time, but I can take one last question. Let's make վերջին հարց կարող եմ ընդունել։ Տիկին Լուազոյին շնորհակալություն մեծ ողջության համար, բայց 10 րոպե չենք ուշացել։ Loazo for your generosity, but we were not 10 minutes late. Տիկին Լուազո, բովակոպյան սիվիկերեմ, Տիկին Լուազո, դուք նշեցիք, որ Հայաստանը խաղաղություն է ուզում։ Thank you, Madame Loazo, you for allowing me to ask the question. You did say that Armenia wants peace. Եվ Ադրբեջանն է, որ դա որևէ կերպ չի արձագանքում այդ And Azerbaijan is the one that is not reciprocating it in any way. Եվ մենք երբ խորհրդարանականներին ենք այս հարցը եղում, թե պետք է արդյոք Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառել։ Խորհրդարանականներին։ Այո, When we were asking parliamentarians of different European countries whether Azerbaijan should be sanctioned, մենք պատասխան ենք ստանում, որ մենք ամենաբարձր մակարդակով կոչեր ենք անում մեր խորհրդարանների գործադիր իշխանություններին, որ այդ պատժամիջոցները կիրառվեն։ The answer we get from the parliamentarians is that they are making on the highest levels appeals to their executive branches of government to impose sanctions. Եվ երբ դիվանագետներին ենք ասում այս մասին, իրենք ասում են, որ իրենք հավատում են բանակցություններին։ Then when we ask the diplomats, they say they put their faith in negotiations. Բայց մենք միաժամանակ տեսնում ենք, որ Ադրբեջանը այնքան է լտիացել, որ կրակում է նույնիսկ խաղաղ քաղաքացիական մարդկանց ուղղություններով, հա։ But then we see how Azerbaijan has become so indignant that it is shooting at the civilian population. Եվ հիմա հայ հասարակությունը ինչպես իմանա, թե եւ արևմուտքը որ դեպքում կանցնի այդ պատժամիջոցներին։ How should the Armenian public know when the West will move to sanctions? In what situation would the West act for sanctions? Unfortunately, I already answered the question, so I'm surprised that you ask it again. And I will not repeat myself. I told you I was in favor of sanctions, but I also in favor of negotiation. There are many things to talk about between Armenia and Azerbaijan. The limitation of the border, freeing of prisoners of war, protection of the rights and of the well-being of people in Nagorno-Karabakh, opening of the Lachin corridor, connectivity in the southern part of Armenia with full respect of Armenian territorial integrity and sovereignty. The solutions are well known, and this is exactly what the European Union is asking for. But don't forget that Armenia is a member of an organization, which is supposed to protect its members from aggressions.
որը կոչված է իր անդամներին պաշտպանելու ագրեսիայից։ So I would advise you to address your questions to the members of this organization. Ես խորհուրդ կտայի ձեր հարցերը ուղղել այդ կազմակերպության անդամներին։ Միջազգային իրավունք այլևս չի գործում։ Does international law no longer apply? Ask them, Իրենց հարցրեք։ because they don't seem to care. Իրենք կարծես կարևորություն չեն տալիս դրան։ Կարողություն տալիս։ Thank you. Does the West care? And what about the gas? You were I talking wonder, about? ask yourself, it's the third time that I come to Armenia Yes, and the that's second hard. time that I go to Goris, Ինձ հարցրեք, տեսեք, ես երրորդ անգամ եմ գալիս Հայաստան, երկրորդ անգամ եմ գնում Գորիս, and I went to Nagorno-Karabakh when it was still possible. երբ դեռ հնարավոր էր գնացի նաև Լեռնային Ղարաբաղ։ So you have a clear answer whether I care or not. Պատասխան հստակ Thank պիտի you very լինի, much. արևմուտքը կամ ես կարևորում եմ դա, թե ոչ, շատ շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորիդ։